Հարգալի լրագրողներ, օպերատորներ, հեռուստադի տողներ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ! Ինչպես հասկացաք, պապուլիս փողերով, մամուլի ասուլիս եմ կազմակերպել. Նախորոք ասեմ, որ տարիքով մեծ մարդիկ հարցեր չտան, որովհետև մեծ հորքուրս ասում էր Կամիլ, մեծեր ինչ են պատասխանում. Իդեպ ասեմ, ծանոթացեք, ես իմ ախրանիկնա, ասել իմ ախրանիկը ախրանիկնա, նենց որ վատ բան ասող եղավ, նախ թխպող են, իրանք էլ որ չխպեցին, այ ինքը հաստատ խպողը, ռազս մի հատ աչքի տուշ. Այնպես որ հիմա պատրաստ եմ ուշի ուշով պատասխանել ձեր ուշացած հարցերին, ինչ հարց ունեք տվեք։ Վա, հարախակ, վրա մի տվեք, թե չէ ես տակ կտամ, հերթով, հերթով, լսում եմ առաջին հարցը։ Կամիլ, առաջին հարցը, ինչու այսքան տարի շոու բիզնեսը քար կոծելուց հետո որոշեցիք ինքներդ մտնել շոու բիզնես։ Այ հենց այդ բառը փրկելու համար, շոու բիզնես, թե չէ ասենք բիզնեսը կար, բայց շոուն ուր էր, ձեր թերթում կամ այդ ամսագրում, հենց դանց էլ կգրեք, ես Կամիլն եմ, ես շոու եմ, ինչպես գիտեք, շոու must go to Portugal! Ինչ է կորցրել այդ Եվրոպաներում? Ես չգիտեմ, ես ինչ եմ կորցրել, բայց որ Եվրատեսիլը իմ գլուխն է կորցրել այդ հաստատ. Կամ ինչ չեք կարծում, որ աղավաղում եք մշակույթը։ Կնարեք, կարելի անցնել դուի։ Այո։ Ա դոր, մշակույթ նոր։ Տարբեր երկրներում երգում և նկարում են ձեր երգերը, դա նորմալ եք համարում։ Երկա։ Կամիլ աղջկամա շատ մեծ բարմասնություններ ունեք, ինչի դիետա չեք պահում։ Ասես, որ դիետա չեմ պահում, ես անտիր դիետա եմ պահում, 6-ից 8-ը, մենակ 6-8 եմ լսում, ռաս։ Հետո ինչպես ասել եմ հայտնի վարորդ, աղջիկը ավտոբուսի պես բանա, պետք է լիքը բռնվելու տեղեր ունենա։ Ինչ եք անելու դեպի Եվրատեսիլը հաղթելուց հետո։ Պարջի, գնալու եմ դեպի Եվրատեսիլ ու Եվրատեսիլը թեքեմ դեպի Հայաստան։ Իսկ դուք ինքներդ հավատում եք ձեր հաղթանակին։ Աստղերը չան հավատում, աստղերը հուշում են։ Ես ձեզ կհուշեմ, որ դուք քվեարկեք իմ օգտին, իսկ թե որ համարին արքա քվեարկեք, այդ մի քիչ ուշ կհուշեմ։ Լուրեր եմ պատտվում, որ ուզում եք գնալ մնալ Եվրոպայում, ինչ կասեք։ Մարնում եմ ծիծաղից, որ լուրեր պտտողը ասում է լուրեր եմ պտտվում, երկե ոչ։ Այդ դեպքում ինչու եք ամեն դեպքում ծանգանում գնալ Եվրադեսիլ։ Կծանգանամ գնալ Եվրադեսիլ, Եվրոն դեսնիլ ու կալ։ Next question։ Կամիլ, վերջապես կբացեք փակագծերը, ով է ձեր հովանավորը։ Ճիշտ ասած վախում եմ փակագծերը բացեմ, որովհետև կարող է խփի մեջքներիդ։ Բոլորին հուզող հարց, Լիլի Թովանիսյանն է երգելու ձեր երգում։ Սպանեցիք, էլի, սպանեցիք, արը կգաք իմանակ, հաջորդ հարցը։ Եվ ի վերջո, որն է ձեր մեսիջը։ Արախակ, հիմա ցույց տամ, այս իմ մեսիջն է, այս իմ Facebook-ն է, այս էլ իմ Instagram-ն է, նենց որ follow արեք ինձ Instagram-ում, Կամիլ շոու տակը գծիք։ Ոդապ, արախակ, ուզում եմ շնորհակալություն հայտնել եմ ձեզ ներկայացնել այն մարդկանց, ովքեր ապահովելու են դեպի Եվրատեսիլի իմ հրաշագեղ ելույթը, և այսպես, երկը Խիտերի Գուսան, Վահրամ Պետրոսյան, Բարարը Խելագար, Արտուր Աբգար, գործիք հավորումը մի բարով, լա, զա, ռով, Նոսերը սելով անի, դե իհարկե, Ավդալյան անի, ծանոթանակ շորերիս, կիվերան այն ամիս, դեմքիս նախշելը, մեկ ապաշխանը, պարերը Եսյան, Ենյան, Սոնա, Եսայան, դեկորը հրաշալիա, պրոտեկոր արմեն,
Արենիա, եւ իհարկե, դհոր ռազմաքսիա։